Ես ուզում եմ նշել, որ 2021 թվականի շահագործման հանձնված երկու ճանապարհի մասին հատկապես կուզենայի նշել. Մեկը ըստ էության լիարժեք շահագործման հանձնվեց Կապան-Տաթև ճանապարհային հատվածը, որը շատ կարևոր նշանակություն ունեցավ, եւ մենք այս տարի կարողացանք բացել Երևան-Գյումրի կամ Թալին-Գյումրի ավտոճանապարհի հյուսիս հարավի մի հատվածը, այսինքն նախատեսվող 4 երթևեկելու գոտուց 2-ը շահագործման հանձնեցինք եւ երկու այդ ճանապարհով հիմա Գյումրիի բնականոն երթևեկությունը կապը Երևանի հետ ըստ էության վերականգնվել է։ Ուզում եմ հիշեցնել, որ երկար տարիներ շատ ոլոր-մոլոր ճանապարհներ էին եւ երկար էր տևում հոգնեցուցիչ ճանապարհը, հիմա ճանապարհը լիարժեք այդ իրավիճակում է։ Եվ հաջորդը ուզում եմ հետեւյալին նորին ծանրադառնալ, շատ հետևողականորեն փորձ է արվում տպավորություն ստեղծել, որ ճանապարհաշինության ոլորտում տեղի ունեցող այս փոփոխությունները կապված են իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչների, ընտանիքների եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ես ուզում եմ դիմել մեր իրավապահ մարմիններին։ Հակակոռուպցիոն կոմիտե ունենք արդեն երկրում, գլխավոր դատախազին, ազգային անվտանգության ծառայության, չնայած աշխատանքային կարգով եմ ես դա հանձնարարել ազգային անվտանգության ծառայությանը։ Ուրեմն ես խնդրում եմ ոչ մի մամուլի այդպիսի հրապարակում ոչ մի անպատասխան չթողնել։ Բայց 1, 2, 3, 4, երբ որ մենք տեսնենք, շատ ուշադիր է պետք լինել կեղծ մատնության, սուտ մատնության սահմանագծերը անցնելու պարագային էլ, որովհետև էլ եմ ասում, սա մեզ համար սկզբունքային հարց է, փորձել տպավորություն ստեղծել, թե մենք այսպես հավաքվել ենք ու ասֆալտի ու բանի ատկատի գործ ենք անում։ Դա չի հաջողվի իրանց մոտ, չի հաջողվի, որովհետև այն նախկին իշխանությունների եւ ընտանիքի անդամներն են այսօր հաղթում են մրցույթներում, դժգոհ չենք, որ հաղթում են, որովհետև լավ են աշխատում, որակով աշխատանք, ով եւ այսօր Հայաստանում ընդհանրապես կա ճանապարհաշինության ոլորտի ընկերություն, որ պարապ նստած աշխատանք չունի։ Ես չեմ պատկերացնում, որ Հայաստանի ընդհակառակը, այսօր մենք պրոբլեմներ ունենք, ուզում ենք ընկերություններ գտնենք, որ ավելի մեծ ծավալներով աշխատանքներ իրական։ Պարոն Խաչատրյանը խոսքի սկզբում շատ կարևոր հարց բարձրացրեց՝ կապիտալ ծախսեր իրականացման, մենք ինչի կապիտալ ծախսեր իրականացման պրոբլեմ ենք ունենում շատ դեպքերում, որովհետև հենց շինարարական եւ այլ ընկերությունները բավարար հզորություններ չունեն, որ բավարար ծավալներ վերցնեն բավարար ժամանակում, պայմանավորված ժամանակում եւ պատշաճ որակով իրականացնեն։ Բայց այն, որ վերջին տարիներին Հայաստանի ճանապարհաշինության ոլորտում էական փոփոխություններ ա տեղի ունեցել որակի առումով, ես դեռ չեմ ասում, ես չեմ ասի, որ մենք գոհ ենք ճանապարհների որակից, բայց որ անգամներով որակը լավացել, կարծում եմ դա ակնհայտ է, եւ այսօր Հայաստանում ճանապարհներ կան, որոնք տասնյակ տարիներով ուղղակի անցանելի չեն եղել, այսօր ժամանակակից ճանապարհ ունեն, բայց իմ ասացի իմաստը այն է, որ խնդրում եմ մեր իրավապահ մարմինները մամուլի ոչ մի այդպիսի հրապարակում անարձականք չթողեն, պետական վերահսկողական ծառայությունը, բոլոր մրցույթները գնանք ստուգենք, օրինական են տեղի ունեցել, օրինական տեղի չեն ունեցել, ընդ որում մենք չենք կարող ժխտել մասնավորապես ինչ-ինչ շրջանակներում, ինչ-ինչ երևույթների գործունը, բոլորին վերջերս մարդ ձերբակալվեց, եթե չեմ սխալվում, ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամից, տնեղություն, տարածքային զարգացման հիմնադրամից, այսպես ասած, ատկատի երևույթով աշխատելու փորձի համար։ Եվ մենք սկզբունքորեն այդ ամեն ինչի դեմ պայքարելու ենք եւ ուզում ենք, որ սա արձանագրենք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, եթե բանկ այս թեմայով ավելացնելու համեցեք, եթե չէ, համեցեք, պարոն Սամսոնյան։
Շնորհակալություն, պարոն վարչապետ, ինչ վերաբերում է որակին, մենք եթե որակին չսկեինք, այս 750 կիլոմետրը ավելի մեծ թիվ կլիներ, մենք բազմաթիվ ճանապարհներ ունենք, որոնք այս թվերի մեջ չեն հրապարակում, որովհետև դեռ ընդունված չեն, որակի հետ կապված խնդիրներ կան, նույնը նաև սուբվենցիոն ծրագրերին է վերաբերում, այս ուղղությամբ էլ բավական լուրջ աշխատանք է տարում տեսչական մարմինների գործընկերների հետ, և նաև ուրախությամբ պետք է փաստեմ, որ Կապան ճակատետ ճանապարհի, որը կիլոմետրով զիջում է Տաթև լծենին, 9 կիլոմետր է, բայց նորից ամբողջովին նոր ճանապարհ է, 3 մեր երկու կողմից էր աշխատանքները, մեր, այսպես ասած, տեխնիկաները հանդիպեցին, երկու կողմից միացան իրար և արդեն կշարունակեն մնացած աշխատանքները։ Շնորհակալություն։